Կոնֆրոնտացիան կխնդրեմ ձեր կարծիքը ասեք ներկայումս հայ-ռուսական հարաբերությունների վերաբերյալ, որովհետև Հայաստանի պաշտոնյաների և ռուս պաշտոնյաների կողմից փոխադարձաբար միմյանց հասցեին հնչում են տարբեր տիպի հայտարարություններ, մասնավորապես ՀԱՊԿ-ի և ռուս խաղաղապահներին Հայաստանի տարածքից դուրս անկասկած անկախ ճգնաժամը կարելի ասել Հայաստանի անկախություն ստանալուց հետո այսպիսի ճգնաժամ հայ-ռուսական հարաբերություն չի եղել։ Ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունները հիմա իրականացնում են քաղաքականություն, որ ամբողջությամբ վերանայել դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը դա շատ լավ հասկանում են, ստեղ հիմա կարելի ասել այն փուլն է, որ երկու կողմն էլ փորձում են, եթե վերցնեն քաղաքը, որը հենց գլխավոր այդ հարցերից մեկն է խնդրահարույց, երկու կողմն էլ փորձում են այնպես անել, որ նախաձեռնողը խզման հարաբերություն լինի մյուս կողմը, նաև դե համար հայկական կողմը ֆինանսավորումը դադարեց, բայց չի հայտարարում ՀԱՊԿ-ի դուրս գալու մասին, ռուսական կողմը հակառակը դեռ աչքը փակում է դրա վրա, քննադատում է, բայց աչքը փակում է, և ռուսական կողմը ձգտում այնպես անել, որ նախաձեռնող այդ բացա այդ խզման լինի հայկական կողմը, որից հետո ամբողջ պատասխանատվությունը գրենց հայկական կողմը։ Երկրորդ կարևոր պահը, որ պետք է նշեմ, դա այն է, որ Հայաստանի իշխանությունները մտադիր են վերանայել քաղաքական ոլորտում հարաբերությունները, բայց ձգտում են այնպես անել, որ գոնե ժամանակավոր միջով արմունքի հետ հարաբերությունները այդ չկարգավորեն ամբողջությամբ, պահպանել իրենց համար Հայաստանի համար շատ ձեռնտու հարաբերությունները տնտեսական ոլորտում, բայց պետք է նաև ասեմ, որ նույն ռուս փորձագետները պաշտոնյաների կարծիքով, եթե դու խզում ես հարաբերությունները, քաղաքական հարաբերությունները, պետք չէ ակնկալել, որ կպահպանես այս դրությամբ այդքան ձեռնտու Հայաստանին հարաբերությունները տնտեսական ոլորտում, ռուսական շուկա, էժան գազ եւ այլն։ ՀԱՊԿ-ից դուրս գալը ու վերջում ինչ է տալու Հայաստանը։ Ոչ մի բան, ռեալ ոչ մի բան, որովհետև եթե դուս ես գալիս, եթե արմուտքը փոխարինը Ռուսաստանին, այդ քայլը գոնե իմաստ կունենալ, բայց մենք տեսնում ենք, որ անվտանգային ոլորտում արմուտքը միևնույն է պատրաստ չէ, Ռուսաստանին փոխարինել չի էլ թաքցնում, դա ամենահետաքրքիր դա է, այնպես չէ, որ եթե մեր Հայաստանում իշխանական պրոպագանդիստներին մի կողմ դնենք, իրենց այդ աշխատող փորձագետներին և այլն մի կողմ դնենք, եթե լսենք ինչ են ասում արմուտքից, այնտեղ ոչ մեկ Հայաստանին խոս չի տալիս, որ Ռուսաստանի փոխարեն ապավել է Հայաստանի անվտանգությունը, բայց միևնույն ժամանակ ՀԱՊԿ-ից դուրս գալը կբերի շատ լուրջ, նույնիսկ այդ ճգնաժամ չէ, արճակատման Ռուսաստանի հետ, և իմ կարծիքով արդեն Մոսկվան դիմել է որոշակի քայլերի, ինչ քայլեր կլինեն, ես չեմ կարող այս պահին ասել, նույն կարծիքով առաջին հերթին եւի տնտեսական որոշակի լծակներ կօգտագործի ճնշում գործադրելու Հայաստանի հետ։ Ախալացյան, կխնդրեմ նաեւ կարճ խաղաղության պայմանագրի վերաբերյալ, Արարատ Միրզյանը ասում է բարեպաստ պայմաններ են ստեղծվել։ Չեմ հավատում բանի համար, որովհետեւ դեռ եկեք ես հետ բանը հանենք, որտեղ սկսում է հետո կպատմեմ։